Lavin, çeli maglojin. Ah, ayak ben çabasım falan kisi, kisi de, niyat kisi de. Bu mara govaga fakat duydum ki şunu seyrediyoruz. Ha, öyle. Ah, ben çeli ile kavrazır tavuğum, palva melik kahang. Ayak ben çabasım, kahang kalva pıcız. Çe, ah ben. Garip can, yeseler idemiz kalıvat, ah ben can. Kahsa et beri. Մնոտը զրոյական աղբերես։ Ախրայ Մգլոջան, էլիք խաղամ, բայց դուրս են նավարը մեղջի հազիվ հաստ բերը դա չեն հասցնում։ Հարայ աղբեր չեմ ասկանում, ընգիր մնգիր չումնես։ Մը կոչ, տեր մեզ տղեն չի ուզում խաղա, խեզ զաստավի տանում։ Աղբեր ստե ոչ մեկ, ոչ մեկին էլ զաստավի չի անում, ես ուղակ իրան առաջարկում եմ, որ խաղա, որ փջի։ Բայց այդ մարդը չի ուզում խաղա, չէ՞։ Չգիտեմ, ոբշեմ գողերն ասել են, որ սաղ կամերներում էլ պտի խաղը լնի։ Եթե չի խաղում, թող մի հատ կլոր գումար տուպիկ տանի, վիզ առնի, չխաղա, ինչ ասեմ։ Բայց այդ տղեն չունի, չէ՞։ Եթե վիզ առնի, հետո չկարնա փագի, ճիշտ կլնի։ Չկարանա տա, ֆուֆլու կմնա։ Այսինքն դու ցել ես դրել, որ այդ տղեն ֆուֆլո դառնա։ Ախպեր դու ես գործերի մեջ արի մի խառնվի, հա։ Ու հետո գողերը քո մասին լրիվ ուրիշ բան են ասել։ Ու հետո քեզ որ դրել ես ես Ռեմբոյի տեղը, ես չորս պատերի մեջ հարց չի լուծվում։ Դեմալը գաղութ կա։ Դե ուրեմ հիմա, լսի ինձի, այ մո կուչիկ, քանի ես տեմ, պտի փողով գումար չխաղակ, եթե խաղում էլ եք, մենակ զբաղմունքի համար, հասկացակ, ու հետո հա, կարվողն էլ պտի ժիմ անի։ Let's see guys, then hang to the car. Good. Let's see what you're doing, man. So, hangouts. Camera room, el. Cigarette, I'm going to Ելեք պրագուլկի ինդեղ կծխեք, հասկցեք սաղետ։ Իսատ Սի աղբերս կոշումը պրես խատ, սրա վերջը լավ չի լնելու։